Բարի երեկո, դուք դիտում եք Զինուժի հոկտեմբերի 17-ի հատուկ թողարկումը, օրվա գլխավոր թեմաներին ծանոթացեք նախ մի քանի տողով։ Արցախա-ադրբեջանական պատերազմ օր 21-րդ Պաշտպանության բանակն իր առջև դրված մարտական խնդիրը փայլուն է իրականացնում։ Զինվորի տունն առաջնագծի թիկունքին է, ապաքինվող վետերանները կասկած չունեն, հաղթելու ենք։ Գանձակում հնչած պայթյուններից ժամեր պայթել են նաեւ Ալիեւ-կրտսերի քարոզչական փուչիկները, ադրբեջանական լալահառաչ բեմադրությունները դիմակազերծում է Զինուժ մեդիան։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն վերապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախա-ադրբեջանական ճակատում մարտերը շարունակվում են։ Շարունակելով խախտել հումանիտար հրադադարի ռեժիմը, հակառակորդն այսօր դարձյալ հրթիռային հարվածներ է հասցրել Շուշիին ու Ստեփանակերտին։ Թշնամու կրակը լրացնելու համար հայկական կողմը պատրիժ գործողություններ է ձեռնարկել։ Արցախա-ադրբեջանական պատերազմ օր 21-րդ։ Պաշտպանական բնագծի գրեթե ողջ երկայնքով ռազմական գործողություններն ինտենսիվ կերպով շարունակվել են, հատկապես ծանր մարտեր են ընթացել հարավային ուղությունում։ Արցախի նախագահը հայտնել է, որ Պաշտպանության բանակը փայլուն իրականացնում է իր առջև դրված մարտական խնդիրը, դժտամուն հասցնելով կենդանի ուժի ու զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Լուսադեմին հերթական անգամ խախտելով հումանիտար հրադադարը, թշնամին վերսկսել է հրթիռահրետանային հարվածները խաղաղ բնակավայրերի ուղությամբ։ Հատկապես ինտենսիվ են եղել հարվածները Ստեփանակերտի և Շուշիի քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Պաշտպանության բանակը դիմել է համարժեք գործողությունների հակառակորդի կրակը լրացնելու համար։ Գիշերը նույնպես հակառակորդը տարբեր զինատեսակներով ու կասետային ռումբերով հրթիռակոծել է Ստեփանակերտի կենտրոնական ու ծայրամասային մի քանի փողոցներ, զգալի վնաս հասցրել մարդկանց ունեցվածքին, ավերել բնակարաններ, վիրավորվել է 3 քաղաքացիական անձ։ Ադրբեջանն այսօր աղաղակել է, թե գիշերը Հայաստանի 2 հրթիռային հարված է հասցրել Գանձակին կամ զանգվածային ավերածություններ։ Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակը հերքել է այս տեղեկությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքից կամ զինված ուժերի կողմից որևէ տիպի կրակ չի վարվել ադրբեջանի ուղությամբ, շեշտել է Շուշան Ստեփանյանը։ Պաշտպանության բանակն էլ ներկայացրել է Գանձակում տեղակայված լեգիտիմ ռազմական նշանակետերը։ Այսպիսով հայկական կողմը ևս մեկ անգամ է նախազգուշացրել մեր անուղելի հակառակորդին, որ հրաժարվի մարդատյաց վարքագծից, չթիրախավորի հայկական խաղաղ բնակավայրերն ու սամանին տեղակայված տեխնիկան։ Հակառակ դեպքում ռազմական օբյեկտները պաշտպանության բանակի ուշադրության կենտրոնում են ու պատասխանը կարող է լինել ավելի ցավոտ, քան պատկերացնում են։ Հայկական Սու-25 ինքնաթիռի խոսման մասին հակառակորդի տարածած տեղեկությունը նույնպես սուտ է։ Մինչդեռ մեր հակաօդային պաշտպաններն այսօր ժամը 16:30-ից 17:45-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանի օդային տարածքում խոցել են հակառակորդի 3 անօթաչու թռչող սար։ Երեկվա մարտերի ամփոփ տվյալներով խոցվել են հակառակորդի 5 անօթաչու թռչող սարք, 2 միավոր զրահատեխնիկա, 1 ինքնաթիռ։ Ադրբեջանն ու ահաբեկիչները տվել են 150 սպանված։ Լաուրա Մամյան, Զինուժ։ Մենք ահավասիկ միահամուռ մեր գոյութանական կռվի մեջ այսօր նորոգման կարիքն ունենք, թե ուժի, թե մտքի ստապության, թե զինվորի և թե զենքի։ Թող լինի այս զորավոր ուժերի համախմբումը իդեմ թշնամուն, և այս բոլորին խառնենք խոր ատելության զգացումը, որ ուժ դա մեզ պահպանելու եկեղեցիներ, տուն, տեղ։
Հետևաբար նորից ու նորից հավաքվելու, ամբողջանալու պահանջն է ստիպում մեզ կրկին ասելու տղերք, հայրենիքը ձեր կարիքն ունի։ Մարտադաշտում կռվող մեր զինվորների կողքին են նաև նախորդ տարիների ռազմական գործողությունների մասնակից մեր հերոսները։ Նրանցից շատերն այսօր ամուր կանգնած են առաջին գծում, իսկ ովքեր դեռևս շարունակում են վերականգնվել ապրիլյան քարոռիա գործողությունների և մարտական հերթապահության ընթացքում ստացած վիրավորումներից, հոգեպես են գոտեպնդում սահմանը պաշտպանող տղաներին։ Իմ գործընկեր Հովանես Պարաշյանն է այցելել Զինվորի տուն ու ապաքինվող զինվորների ոգևորող ուղերձները բերել համայն հայության ու հայկական բանակի համար։ Տաներին մաղթում եմ ուժ և կամք, որպեսզի պահպանեմ մեր հայրենիքը, ինչպես մինչև հիմա կատարել ենք մարտական խնդիրը, կատարել մինչև վերջ և հասցնեն հաղթական ավարտին։ Մենք իրենց վստահում ենք, իրենց շնորհիվ մենք այսօր խաղաղ նստացինք ստեղ։ Ավետի Զարգարյանը քարոռիա պատերազմի մասնակիցներից է, 2016-ի ապրիլին ծանր վիրավորվել էր Թալիշում։ Պատերազմի միջով մեկ անգամ անցած հերոսը համոզված է, սա ապրիլի շարունակությունն է, աննախադեպ ու անհամեմատելի լայն մասշտաբներով, սակայն ինչպես միշտ անփոփոխ վերջաբանով։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, քանի որ ունենք մեր տղաների նման խիզախ զինվորներ, ուրիշ ձև չի կարող լինել, հաղթելու ենք։ Հանուն հայրենիքի պաշտպանության կռվել ու կռվելու ենք բոլորս, վստահեցնում են տղաները։ Սա ևս մեկ համազգային պայքար է հանուն պատմական արդարության հաղթանակի, որը պետք է փոխանցվի ու հիշվի սերնդեսերունդ։ Բոլորս էլ գիտենք, որ ինչ է պատերազմը, ինչ է կատարում այս պայդրության մեր առաջնագծում։ Մի անգամ չէ, որ հաղթել ենք այս պատերազմում, քանի որ կռվում ենք մեկ գաղափարի համար, հանուն հայրենիքի պաշտպանության, վստահ եմ, հաղթել ենք տղերքյան դուխով։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում ապաքինվող ու հաղթանակի բերկրանքը մեկ անգամ վայելած մարտիկները համոզված են, այդ բերկրանքը վերապրելու են, թեև այս անգամ թիկունքից, սակայն հոգով ու մտքով առաջնագծում կռվող զինվորների հետ։ Ես վստահ եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը մտ առյուծա, մտ հերոսա, որ ոչ մի բանի առաջ չի կանգնի ու ամեն պահի պատրաստ է ամեն ինչ անի համ իր ընկերոջ համար, համ իր երկրի համար, մինչև այսօր իրենք պայքարում են, իրենք կռվում են մեր համար։ Կարամ իրենց ասեմ ուղղակի շատ-շատ շնորհակալություն ձեզ, տղեկ ջան։ Մենք ստե բոլորս հպարտանում ենք ձեզնով, մենք ստե բոլորս սպասում ենք ձեզ։ Տղեկ, ամուր կանգնեք ձեր ոտքերի վրա ու ամեն մի քայլ մտածված արեք, որովհետև մենք ուժեղ ենք մեր մտքով, մեր խելքով։ Ճիշտ է, մենք քիչ ենք, բայց մենք արդեն մեր խնդիրը կատարել ենք, արդեն հակառակորդի կատարվող խնդիրը չեզոքացրել ենք ու ոչ մի մետր անգամ չենք զիջելու հակառակորդին։ Համազգային հաղթանակի ոգևորությունն ու հայրենասիրությունը նրանցից յուրաքանչյուրի աչքերում է ու խոսքերում։ Եվս մեկ վառ օրինակը այն պարզ ճշմարտության, որ հայի հաղթական ոգին ոչ մի դեպքում կոտրել հնարավոր չէ։ Կամենակ մի նպատակ, կամենակ մի երկ, ուրիշ տարբերակ ստեղ չկարելի, մի բան պետք է լինի ու վերջ է հաղթանակն։ Մենք մինչև վերջ գնալու ենք ու մինչև վերջ հաղթելու ենք։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին մեր տղաները, մեր զինվորները և փառապանց սպաները կենաց մահու կռիվ են տալիս մեր հայրենիքի սահմաններին։ Եվ նրանք բոլորը աչքի են ընկնում իրենց հերոսություններով և սխրանքներով։ Այս պահին, այս ժամին ձեր կարիքը չափազանց շատ է զգացվում։ Ուստի կոչ եմ անում, որպիսի միանաք մեր հերոս տղաներին և կերտեք մեր պատմության հերոսական ևս մեկ էջ։ Հույս ունեմ, որ այս պատերազմը, այս ճակատամարտը վերջինն է լինելու հայ ժողովրդի պատմության մեջ։ Միացեք, միացեք մեր առյուծ տղաներին, մեր հերոսներին։ Տղերք, հայրենիքը ձեր կարիքը ունի։ Ադրբեջանի բյուջեի նույնը թե Իլհամ Ալիևի փողերը մսխող հայատյաց քարոզչամեքենայի հերթական առասպելը հյուսվել է Գանձակում, որը տացած պայթյունի շուրջ։ Պաշտոնական Բաքուն շարունակում է գառան մորթի հակած անմեղ տուժածի տեսքով ապակողմնորոշել սեփական ու միջազգային հանրությանը, և իրականությանը առերեսվելու փոխարեն աշխարհին է հրամցնում միայն ցածրած ճաշակ բեմադրություններ, նաև Սիրիայում արված տարիների վաղեմության լուսանկարներ։
Ապատեղեկատվության տարածման միջազգային հանրությանը մոլորեցնելու հարցում Ադրբեջանն այս գիշեր գերազանցեց նույնիսկ ինքն իրեն, հատելով բանականի բոլոր հնարավոր սահմանները։ Կեսգիշերին մոտ մեծությամբ երկրորդ ադրբեջանական քաղաքում Գանջայում հզոր պայթյուն որոտաց։ Դրան հետևեց իրադարձությունների այնպիսի մի շրջապտույտ համեմված կեղծիքով ու բացահայտ ստով, որ ևս մեկ անգամ ակնհայտ դարձավ։ Պաշտոնական Բաքուն ընդունակ է ամեն ինչին, նույնիսկ սեփական քաղաքացիների արյան գնով իր համար ցանկալի քարոզչական ֆոն ապահովելու համար։ Նախ Գանջայում որոտաց պայթյունը, ակնթարթներ անց տեղում էր ադրբեջանական հերոստատեսությունը, որն ուղիղ եթերով լուսաբանում էր փրկարարական աշխատանքները։ Եվ սա այն դեպքում Կում երբ հրթիռային հարվածների պարագայում բացառված չէ, որ կլինի նաև հաջորդը։ Այսինքն, եթե դա հարված էր, ապա տեղի իշխանությունները պետք է գոնե փորձեին զգուշանալ հնարավոր երկրորդից, երրորդից եւ այլն, առժամանակ հեռու տանելով քաղաքացիական բնակչությանը։ Բայց չգիտես ինչու կար վստահություն, որ հարվածներ այլևս չեն լինի։ Նույնքան արագ Ադրբեջանի նախագահի օգնականը պնդեց, թե հարվածը հասցվել է Հայաստանի կողմից եւ այն իրականացվել է սկադ տիպի հրթիռով։ Բացարձակ ոչ մի ապացույց, եւ սա պայթյունից ընդամենը րոպեներ անց, մինչդեռ արձակված հերթիռի տեսակը պարզելու համար բավական երկար ուսումնասիրություն է պետք, բայց քիչ անց տեղի ունեցավ ամենատարօրինակը։ Ադրբեջանական քարոզչամեքենան լայնորեն սկսեց տարածել մի տեսանյութ, որտեղ ենթադրաբար հայկական ուժերը գրադ կայանքից հրթիռ արձակում են իրականացնում, եւ դա սկսեցին ներկայացնել որպես հայերի կողմից Գյանջան հրթիռակոծելու ապացույց։ Բայց ինչպես արդեն գիտենք, քարոզչության հարցում Բաքուն ծայրահեղ ապաշնոր է, եւ այս դեպքը բացառություն չէր։ Գյանջայում որոտացած պայթյունն ընդամենը մեկն է եղել, եւ դա փաստում է հենց իրենց իսկ տեղադրած տեսանյութը։ Մինչդեռ գրադ կայանքից արձակված հրթիռների քանակն առնվազն 3 տասնյակ է։ Ինչպես կարող էր արձակված մի քանի տասնյակ հրթիռներից արձանագրվել ընդամենը 1 պայթյուն։ Նման բան հնարավոր է միայն ադրբեջանական քարոզչական հեքիաթներում։ Իդեպ գրադ կայանքից Գյանջան հրթիռակոծելու համար անհրաժեշտ է այդ կայանքը տեղադրել Գյանջայից արաբելագույնը 20 կիլոմետր հեռավորության վրա, ասենք քաղաքի արվարձաններում, ինչն էլ կնշանակեր, որ մեր ուժերը գրեթե մտել են Գյանջա։ Բայց սա էլ վերջը չէ։ Ընդամենը րոպեներ անց Բաքուն շրջանառության մեջ դրեց իբր Գյանջայի պայթյունից զոհված երեխայի սարսափազդումի լուսանկար։ Ամենամակերեսային ուսումնասիրությունն անգամ ցույց տվեց, որ այս տեղեկությունը նույնպես կեղծիք էր։ Այդ լուսանկարը ոչ մի ընդհանուր բան չուներ մեր օրերի հետ։ Այն արված է 4 տարի առաջ Սիրիայում։ Իսկ ամենացնցողն իհարկե պնդումն է, թե Գյանջան հրթիռակոծվել է Հայաստանի տարածքից։ Պաշտոնական Բաքուն այս հայտարարությունն անում է չունենալով որևէ ապացույց, ինչը բնական է, քանի որ այդպիսիք չեն էլ կարող լինել։ Հայաստանը բազմաթիվ անգամներ արդեն հայտարարել է, որ մեր երկրի տարածքից Ադրբեջանի ուղղությամբ ոչ մի հրթիռ, արկ եւ նույնիսկ գնդակ չի արձակվել։ Այսքանով ադրբեջանական կեղծիքների թեման չի սպառվում։ Մեր գերեվարված հայրենակիցների հետ անմարդկային ձևով վարվելուց հետո հիմա էլ հակառակորդը հայտարարում է, թե հայկական կողմն է այդ վայրյակ գործողություններն իրականացնողը։ Արդեն տիեզերական չափումների հասնող ադրբեջանական ցինիզմը դիմակազերծել է Դավիթ Դավթյանը։ Ադրբեջանական քարոզչամեքենայի խղճուկ փորձերը հերքել անհերքելին երբեմն ուղակի զավեշտի են վերածվում։ Զինուժ մեդիան բազմաթիվ նման դեպքեր արդեն իսկ մանրամասն վերլուծել եւ բացահայտել է։ Բնական է, որ թշնամու քարոզիչները ուշադիր հետևում են հայկական կողմի այս ուղությամբ կատարվող աշխատանքներին եւ փորձում գոնե ինչ-որ բան հակադրել, բայց կրկին ընդամենը ծիծաղի առարկա են դառնում։ Մասնավորապես համացանցում լայն տարածում գտավ ադրբեջանցի զինվորականների վայրագությունները պատկերող տեսանյութը, թե ինչպես են նրանք ցուցադրական կերպով գնդակահարում հայ ռազմագերիների։ Իհարկե այդ տեսանյութը չափազանց մեծ վրթովմունքի ալիք բարձրացրեց քաղաքակիրթ աշխարում, եւ ահա, փորձելով փրկել սեփական նողկալի դեմքը, ադրբեջանական քարոզիչները փորձում են ներկայացնել, թե այդ տեսանյութը հայերի սարքածն է։ Եվ որպես ապացույց բերում են այդ տեսանյութից մի դրվակ, որտեղ հերվում մի զինվորական է կանգնած եւ նրա թևին հազիվ նշմարվող, բայց հայկական երագույնով թևքանշան կա։ Այս կեղծիքն ուղղակի մանկամտության մակարդակի է, քանի որ օրիգինալ տեսանյութում այդ զինվորականի թևին ոչ մի երագույն բնականաբար չկա, եւ դա ուղղակի մսուր մանկապարտեզային մակարդակի ֆոտոշոփ է։ Ընդամենը երագույն ինչ-որ գծեր են ավելացրել իրենց զինվորականի թևին, եւ նա ակնթարթորեն դարձել է հայ զինվորական։ Տեսանյութն էլ բնականաբար հայերի սարքած հերթական սադրանք։ Առանձնապես չխորանալով այս մանկամտության մեջ, մեր թշնամու քարոզիչներին ասենք ավելին, թևքանշան եք ուզում, դա էլ կա։ Ձեր զինվորների անմարդկային վայրագությունները պատկերող եւս մեկ դրվակ, որտեղ կանգնած են ադրբեջանական 701-րդ մոտոհրաձգային դիվիզիայի զինվորները, որոնց նույնիսկ անուններն են մեզ հայտնի եւ որոնք թևերին կարմիր ժապավեններ են կրում։ Նման ժապավեններ կիրառվում են հիմնականում մարտական գործողությունների ընթացքում հյուրայիններին տարբերակելու համար։
բայց այս պարագայում ամենաուշագրավն այն է, որ դրանք սովորական կարմիր ժապավեններ չեն, դրանք Թուրքիայի դրոշը պատկերող ժապավեններ են։ Թե ինչու են իբր ադրբեջանցի զինվորականներն իրենց թևերին կրում թուրքական դրոշը պատկերող ժապավեններ, թողնենք առանց մեկնաբանության և սպասենք Հիքմետ Հաջիևյան մակարդակի հերթական զառանցանքների։ Այսենց պայելու եք, ոնց որ հիմա։ Արցախյան պատերազմի մասին իր հրապարակումներով աշխարհի աչքերը շարունակում է բացել նաև անկախ լրագրող Լինցիսնելը, որը երկար տարիներ զբաղվում է մերձավոր արևելքում մոլեգնող ծայրահեղականների խնդրով։ Արցախյան ճակատից փախած զինյալներից մեկը նրա հետ զրույցում բողոքել է, թե ադրբեջանի զորքը իրենց օգտագործում է որպես կենդանի վահան, և նշել, որ իրենց խումբ նորական մեկ տասնյակ զոհ է տվել։ Կասկածողներին Լինցիսնելը պատրաստ է անձամբ ներկայացնել ձեռքբերված բոլոր փաստերը։ Հայտնի լրագրող Լինցիսնելն առաջիններից էր, որ աշխարհին հայտնեց ադրբեջանական բանակի կազմում Արցախի դեմ կռվող սիրիացի ահաբեկիչների մասին։ Նա իր նոր Թվիթերյան հրապարակման մեջ գրել է. Պատմում է Ադրբեջանից վերջերս վերադարձած սիրիական ազգային բանակի զինյալը. Ես ու եղբայրս Սիրիայում կռվել ենք ողջ պատերազմի ընթացքում, բայց նման բան չենք տեսել։ Մարտերից մեկի ժամանակ 45 հոգով փոքր բլրի վրա էինք։ Մեկ հայ դիպուկահարը սպանեց 8 զինյալի՝ Սուլթան Մուրադ խմբավորումից ու երկուսին Համզայից։ Նրանց դիպուկահարներն այնպիսին են, ինչպիսին ֆիլմերում ենք տեսել։ Իդեպ 2016-ին Ֆլորիդացի լրագրող Լինցիսնելին պատերազմական Սիրիա իր բազմաթիվ գործողումներից մեկի ժամանակ արվանգել և պատանդ են պահել Ալ-Քաիդայի Նուսրա խմբավորման զինյալները։ Մրցակից խմբավորման զինյալների օգնությամբ էլ Լինցիին հաջողվել է փախչել սահմանից այն կողմ, դեպի Թուրքիա։ Ռազմական գոտու սահմանը հատելու մեղադրանքով Սնելը նետվել է թուրքական բանտ, որից ազատվել է միայն ԱՄՆ պետքարտուղարության միջնորդությամբ շուրջ 2 ամիս անց։ Հիշեցնենք, որ դեռևս սեպտեմբերի սկզբին Թվիթերում Լինցիսնելը գրել էր, թե իր տվյալներով իսլամիստական Համզաբրիգադի 300 վարձկաններն արդեն ժամանել են Բաքու, Թուրքիայի տարածքով։ Ներկայացվել էին նաև համապատասխան վկայություններ ու լուսանկարներ Սուլթան Մուրադ և Մեհմեդ Ֆաթի թուրքմենական բրիգադների վերաբերյալ։ Հավելենք, որ օրեր առաջ էլ Սնելն իր Թվիթերյան էջում հայտնում էր, որ մեքենայի մեջ տեղադրված ռումբի պայթյունից ծանր վիրավորում է ստացել Համզա ահաբեկչական խմբավորման պարագլուխներից Աբու Ջաբերը, որին Թուրքիան նշանակել էր գրոհայիններ հավաքագրելու և Ադրբեջան ուղարկելու համար։ Սնելը հաղորդում է, որ Համզայից մի զինյալ հայտնել է, թե իրենց կարծիքով դա Ադրբեջանում զոհված մի սիրիացու ընտանիքի անդամների կողմից կազմակերպված մահափորձ է եղել։ Ըստ Լինցիսնելի աղբյուրների, Լիբիայում $2,000 ամսական վարձի թուրքական խոստումը սիրիացի ջիհադականներից շատերի համար գայթակղիչ էր, սակայն ինչպես հունիսին ասել է Համզային առաջնորդող թուրքմեն Ադնանը, հիմա մենք ափսոսում ենք, որ եկել ենք Լիբիա, վճարը այնքան բարձր էր, որ միտքն Ադնանը չի ավարտել, բայց ենթադրվում է, որ չեն դիմացել գայթակղությանը։ Սնելի տվյալներով Բաքու մեկնողների 70%-ը սիրիացիներ են, 30%-ը Լիբիայից են հավաքագրվել։ Նաեւ Ռահանբարձումյան, Զինուժ։ Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։ Հաղթելու ենք։